Նիկոլ Փաշինյանը մանևրում է իմ խորը համոզմամբ ու եկեղեցու դեմ պայքարով իրականում քողարկում է այն մնացած բոլոր գործունեությունը, որը շատ հանգիստ կարողանում է առաջ տանել ու իրականացնել։ Տեսեք, ինքը մի գծով ցույց է տալիս իր ամբողջ նվիրվածությունն ու պրինցիպիալ պայքարը եկեղեցու դեմ ու քանի որ եկեղեցու ու հավատքի հետ կապված հարցերում հայ ժողովուրդը մաքսիմալ զգացմունքային է, էմոցիոնալ։ Այդ արանքում տեղի են ունենում պրոցեսներ Ադրբեջանի հետ, որոնք ինֆորմացիոն դաշտում մղվում են երկրորդ պլան, որը հայ ժողովրդի համար երկարաժամկետ պերսպեկտիվայում շատ ավելի էգզիստենցիալ դեր ու նշանակություն են ունենալու, չեմ ուզում համեմատության մեջ դնեմ քան եկեղեցին, որովհետև ամեն դեպքում վեհափառը այսօր ցույց է տալիս ամրություն, պնդություն, մաքսիմալ եղած ռեսուրսներով կազմակերպվածություն պայքարը առաջ տանելու համար։